Bok schön. Bok schön. Aber wir haben für heute wieder hin. September examen. Ah, September examen. Zama yerek. Çe yerek şuna kanso. Şor sin sana patlas. Vay estem vakhın vuruşatsel en. Ուզում ենք պատկերասրահ գնանք Նինա Սավետիսյանի, բայց ես վախում եմ, որ ուշացել ենք, չկարացանք շուտ ավելի։ Դե գնանք, ժամանակ չկորցնենք, դե կարելը հետո էլ կարանք նկարենք, չէ՞։ Ստեղի մուտքն էլ են փակել դեպի պատկերասրահ, այս ջրերը մեր Ենի շատ երեխեք են։ Սպորտային շուրհակիցներով։ Սպորտմեններ են եկել։ Դիմիջանից մեզ զանգ տվեց մերոնցից։ Ney Dave Amigo. Ve Koskov David Ağacanyan'a. Bu aset sor intesör şörjeli ya. Patkira sırahları. Suçağın desneri. Vörtev aset. Amen Amsua verçü şapatörü. Zeri ya. Հանդեպոնց էր բոլոր տեղեր այուրոպայում, չէ։ Հենց այդ եմ ուրում, չէ։ Կամ առաջի թվերում, կամ վերջի թվերում։ Հանդեպոնց բանք է։ 3000 է։ Հանդեպոնց տենց գնանք։ Հատանք մեր պատկերը սրահը։ Այդ, անե, դու պասպորտը չես բերել։ Հա, մենակ Հայաստանի ժողովրդի համար այն ջալից այդ պատմությունը։ Հաճելի է, հաճելի մարդ կա։ Նինասը և Զարգարյանը ձրի չեն, որտև իրանք մշտական չեն, բայց մենք որպես պինսիոներ, պինսիոները որն է։ Հայ 57 թվին սենց էր նկարում Նինասը։ Ես 66 թիվ, հա։ Ես արդեն 73 թիվ։ Հայաստան էր, չէ կոչվում անցորը։ Չէ, կոչվում ահով վերգություն, պանոյաս, 73 թիվ էր ով վերգությունը, ես երեքն էլ 60 թիվա։ Ջաջուր, լենինական։ Որն է լենականը։ Միջտեղի։ Բար լենական եմ ծստոլի։ Իսկ նա ջաջուրն է։ Հա։ Իսկ ես։ Իսկ սա ծաղկած ծառը։ Ես Մարտիրը Սարյանն է, 73 թվին։ Վիդյո ասեցին չի կարելի, դրա համար ֆոտոներ կանեմ, ես վերջի վիդյոն է, հա, հետ եմ ասում էլ էր, որ վերջի։
Shael, Emushnel, Aes Maker, Ues Maker, Gayane Baliti, Decoration Ernest, Shael. Es Arkansas. Es Minasna. Es Agradecer. Leningrad, mamá, claro. De nada, sí. Dursa y tal. Y se la iba a hacer, nada, sí. Anton Kochinyan, Yuzant Anton Kochinyan, Kashmiri Kishan. Es el sense. Ahora el otro le rif. Me suena cara el chile, no vaya. Yo viste el tan. Va a ser chido. Es caro y manate en agua, ¿quieres construcción? Francafón y el carneri. Francafón, Gaga Tajogo. Gana que sea. Che, pues no es mecare. Che, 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 che. No, che, mecare. Excursionerin. Garni. Es sinfoniana. Gerard, Zachkazor, Noravank, Jermuk, Shakei, Jervesh, Tatev, es cante un en el Gyuzande, luego se me cató un momento. Es mejor que Barça no me quede visto ni caro, también. ¿Qué usa? ¿Qué usa? ¿Qué usa? ¿Qué usa? Absolutely, Barça is really scared of him. Parapas my ready. Hingin Hinga Bakas. Lavari Hingrove is passing me at Jamas Zen in the car, obviously.
Давай. Բայց դիմացի մայթում ով է, գնա դիմացի մայթ։ Սիրելի միակ տեղն էր, որ անցում չկար եկան քթան։ Լավ է, իմ ոտ է լավ ով արդեն։ Զարգարյանը ես նկարը կհիշեք իհարկե։ Ուլպուլակ են նկարում։ Ես աշկեք Մեդիրյանց են նկարում, ես էլ Սաղին եմ նկարում։ Ես հետը բերել է շանը։